Երևանում մետրոյի նոր կայարան կառուցելու ծրագիրը մտել է գործնական փուլ։ Բարեկամություն կայարանից գնաց Կաչապնյակ կայացնի 525 մետր երկարությամբ թունելով։ Այն կառուցվել է խորհրդային տարիներին և մնացել անավարտ։ Աչապնյակ կայարանը կկառուցվի առանց պետական ներդրումների։ Սա լինելու է 100%-անոց բիզնես ծրագիր, որով կկառուցվի կամուրջն ու նոր կայարանը։ Սա բավական իրատեսական պրոյեկտ է հիմա։ Թունելները դուրս են գալիս Հրազդանի ձորի ձախ ափը, դրանք ամբողջությամբ կարդիականացվեն։ Ձորի երկու կողմերը միմյանց կապող կամուրջը կունենա 240 մետր երկարություն, մինչև 28 մետր բարձրություն։ Աչապնյակի հատվածում չի կառուցվի ստորգետնյա ենթակառուցված, կայարանը կլինի կամրջի վրա։ Դա հնարավորություն կտա կանգառին մոտենալ և Հալաբյանից, և Կիևյանից։ Մետրոյի կայարանը հենց տեղակայված է լինելու կամրջի վրա, ինչը հնարավորություն կտա նվազեցնել ծախսերը։ Նախագծային աշխատանքները քաղաքապետարանը հիմնականում ավարտել է, կայարանի էսքիզային տարբերակն էլ պատրաստ է։ Ծրագրի իրականացման համար քննարկումներ են ունեցել մի քանի ներդրողների հետ։ Այս պահին ներդրողի հետ իրականացվում է նախագծահաշվարկային փաթեթը։ Ներդրողի անունը հիմա իհարկե չենք կարող հրապարակել, այսինքն կհրապարակենք այն ժամանակ, երբ որ շատ ավելի կոնկրետություն կունենանք։ Շինարարությունը կարժենա մոտ 150 միլիոն դոլար, թիվը վերջնական չէ։ Համայնքը շինարարությանը կներգրավի հնարավորության սահմաներում, բայց ոչ ֆինանսապես, բյուջեն սահմանափակ է։ Քաղաքապետարանի պայմանը հստակ է, ներդրողը շինարարությունը պետք է սկսի աշխատանքը մետրոյից, նոր միայն ավարտի բիզնես մոդելով։ Դիտարկվող բիզնես ծրագիրը երկու բաղադրիչ է ներառում՝ մետրոյի կայարանի հարևանությամբ առևտրի կենտրոնի կառուցում և տարածքում բնակարանային ֆոնդի թարմացում։ Ներդրողը հենց կառուցելով այդ բնակարանային համալիրները, առևտրի կենտրոնները, կկարողանա իմաստ տալ այս պրոյեկտին իր մասնակցությանը։ Նոր կայարանի կառուցումով կլուծվի 3 կարևոր հարց. կթեթևանան տրանսպորտային հոսքերը, կզարգանա մետրոն, կթարմացվի Աջափնյակի բնակֆոնդը։ Ըստ նախնական պայմանավորվածության նոր կայարանի շինարարությունը կսկսվի հաջորդ տարի։ Ոչ միայն այս կայարանով, այլ նաև երկրորդ, երրորդ նոր կայարանների մասին հետագայում ավելի հնարավորություն կլինի մտածել։ Մետրոպոլիտենի վերջին 10-րդ կայարանը Չարբախը բացվել է 1996 թվականին։ Դրանից հետո տևական ժամանակ խոսում էին Աջափնյակում եւս 1 կայարանի գործարկման մասին։ Հաջորդ տարիներին մշակված նախագիծը թղթի վրա մնաց տասնամյակներ շարունակ։ Վահե Դավթյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։